Հայաստանը վաճառված է եւ մենք դրան ականատես եղանք 3 ազգային ժողովում գլխավոր բարեկամի Թուրքիայի եւ Ադրբեջանի գլխավոր բարեկամի ճառից, խոսքից եւ ելույթից, որով է կասկած այլևս մնալ չի կարող, որ այն փաստաթուղթը, որը երկրի իշխանությունը զավթածը ստորագրելու է, անպայմանորեն ստորագրելու է, եթե իրեն թույլ տանք, նշանակելու է Հայաստանի կորցան։ Եվ այստեղ չափազանցություն չկա, Հայաստանը վաճառված է եւ ընդանում է գործընթաց, ուղղակի ընդունում հանձնումը կատարելու, եթե փոխաբերականորեն արտահայտվենք։ Այս գործընթացը կարելի է ասեցնել միայն մի ճանապարով, միայն համընդհանուր ժողովրդական բողոքի ցասման ալիքի բարձրացման ուղով։ Այլ ճանապարհ այսօր Հայաստանում այս հանցավոր եւ հայաստանակորցան գործընթացը կասեցնելու ուղղակի ցավոք սրտի գոյություն չունի։ Լուսման այդ ճանապարհը հասու է յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր մարդու, ով հասկանում է, որ Հայաստանի փրկությունը ոչ թե ներկա դավաճաններից նախկին դավաճաններին անցում կատարելն է եւ նախկիններին հետ բերելը, որովհետեւ նախկինները արդեն ոչ ուղղակիորեն Թուրքիա-Ադրբեջան տանդեմի, այլ Թուրք-Ադրբեջան-Ռուսաստան տանդեմին են ծառայելու Ռուսաստանի միջնորդությամբ եւ ինչպես իրենք են ասում, խոր ինտեգրացիայի ճանապարով, այլ լուծումը գտնվում է բոլորովին այլ դաշտում, դա ազգային միակ ցարակշիռ այսօր հրապարակում գտնվող ուժի սատարման եւ նրա հետ միասին երկիրը փրկելու մեջ է կայանում։ Յուրաքանչյուր քաղաքացի կարող է փոխել իրավիճակ Հայաստանում, դուրս գալով փողոց, միանալով ազգային ուժերին եւ նրանց բողոքի ալիքին եւ փոխելով իշխանությունը, կասեցնել Հայաստանի հանձնման գործընթացը, որը այլևս սկսված է։ Դա հնարավոր է անել ժողովրդական լայն զանգվածների միջոցով։ Այսօր մայիսի 21-ին երեկոյան ժամը 7-ին Ազատության հրապարակում ազգային ժողովրդավարական բևեռը հրավիրել է մեծ հանրահավաք։ Կախված նրանից, որքան մարդ կգա եւ որքան մարդ կսատարի Հայաստանը փրկելու միակ իրական եւ ոչ դավաճանական ծրագիրը եւ ուժին, կորոշվի ըստ էության Հայաստանի ապագան։ Ցավալի է, որ Հայաստանի ապագան որոշվում է արդեն ընդամենը մեկ քաղաքական ուժի մակարդակով եւ նրանից է կախված, բայց փաստ է, որ մնացած բոլոր ուժերը ծառայում են Հայաստանի ապագան Թուրքիայի կազմում մցնելու, անելու եւ իրականացնելու օրակարգին։ Այսօր մայիսի 21-ին ժամը 7-ին երեկոյան, եթե ուզում եք փրկել ձեր տունը, եթե ուզում եք փրկել այդ թվում նաև ձեր կյանքերը, եւ սա չափազանցություն չէ, եթե ուզում եք փրկել Հայաստանը, ապա եկեք Ազատության հրապարակ եւ միացեք ազգային ժողովրդավարական բևեռի մեծ հանրահավաքին։ Շնորհակալություն։